Երևանը նոր առաջարկներ ունի Բաքվի սահմանազատման եւ սահմանագծման վերաբերյալ։ Լավրով, Արավոտ կետեմը գժում է։ Սահմանազատման եւ սահմանագծման վերաբերյալ Հայաստանը նոր առաջարկներ ունի Ադրբեջանին, որոնք Մոսկվան կփոխանցի Բաքվին։ Այս մասին այսօր տեղի ունեցած մամուլի ասուլիսում հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Բառացիորեն երեք շփվեցի հայ գործընկերոջս հետ, որի մոտ նոր առաջարկներ են իհայտ եկել։ Մենք դրան կփոխանցենք Բաքվին։ Կտեսնենք ինչ անել, որպեսզի այն հնարավորինս շուտ սկսի գործել, ասել է նա, հավելելով, որ օպտիմալ կլինի ստեղծել հանձնաժողով, որի օրակարգում կներառվեն առաջնահերթ լուծման ենթակա հարցեր։ Լավրովը հավելել է, որ եթե Բաքուն ու Երևան իրենց առաջարկներն են ներկայացնում հանձնաժողովի ստեղծման հարցում, տարաձայնություններն այդ հարցի շուրջ պահպանվում են։ Հանձնաժողով ստեղծելու համար անհրաժեշտ է առաջին հերթին պայմանավորվել ինչ պայմաններով։ Այդ պայմանները հիմա քննարկվում են։ Այդտեղ կան տարաձայնություններ։ Մեր դիրքորոշումը պարզ է։ Պետք է նստել եւ արդեն պաշտոնապես ստեղծված հանձնաժողովի շրջանակում որոշել այն հարցերը, որոնք այժմ դեռ մնում են չհամաձայնեցված, ասել է Լավրովը։ Պարզ է Անկարայի առաջադրանքը, այդ դեպքում սահմանի բացումը կբխի Թուրքիայի շահերից։ Մեր զրուցակիցն է քաղաքական վերլուծաբան Բեյրութում լույս տեսնող Ազդակ Թերթի գլխավոր խմբագիր Շահան Գանդահարյանը։ Պարոն Գանդահարյան Մոսկվայում տեղի է ունեցել ՀՀ եւ Թուրքիա հարաբերությունների կարգավորման ուղղված երկխոսության նպատակով նշանակված հատուկ ներկայացուցիչների հանդիպումը։ Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-ն հայտարարում է, որ Թուրքիան կիսում է Հայաստանի հետ առանձնախապայմանի երկխոսություն սկսելու մոտեցումը։ Երևան-Անկարա երկխոսության գործընթացի նախաշեմին Անկարան փորձում է փոխել խաղի կանոնները։ Դասական նախապայմանները ցեղասպանության ճանաչման պահանջից հրաժարումը կամ ցեղասպանության ճանաչման օրակարգը արտաքին քաղաքականությունից դուրս բերումը երկկողմ պայմանավորվածությամբ ընդհանուր սահմանի կամ տարածքային ամբողջականությունների փոխ ճանաչումը մղվել են երկրորդ պլան։ Իսկ Արցախի անտարածներից հայկական ուժերի հերացման նախապայմանը վերափոխվել է, եւ այստեղ է, կարծում եմ, խնդրի ամբողջ մեխը։ Անկարան պաշտոնապես ասում է, որ ամեն ինչ համաձայնեցնելու է Բաքվի հետ։ Նկատի ունենանք, որ ինչպես Բաքուն, այնպես նաեւ Անկարան մի քանի անգամ պաշտոնապես հայտարարել են, որ Արցախի խնդիրն անցյալին է պատկանում, եւ դա թուրքական տեսանկյունից ուղենշային իմաստ է ստացել։ Հիմա ինչ է ստացվում։ Ստացվում է այն, որ Երևան-Անկարա երկխոսությունն ու հայ-ադրբեջանական հակամարտության լուծումը փոխկապակցվում են, ինչը Անկարայի վաղեմի մոտեցումն է։ Պատահական չէ, որ գործընթացները գնում են զուգահեռ Հայաստան-Ադրբեջան սահմանազատման, սահմանագծման եւ հայ-թուրքական երկխոսության։ Պարզ է Անկարայի առաջադրանքը՝ Թուրքիան կբացի սահմանը, երբ կլինի Ադրբեջանի հետ սահմանազատումն ու սահմանագծումը։ Այդ դեպքում սահմանի բացումը կբխի Թուրքիայի շահերից։ Դեպի Ադրբեջան եւ Կենտրոնական Ասիա Հայաստանի վրայով Թուրքիան ինքը կապաշրջափակվի։ Հրատապ օրակարգը այս դրամաբանությամբ Անկարայի համար կամրջում է դեպի Ադրբեջան։ Դրա համար դասական նախապայմանները մղվել են երկրորդական պլան, իսկ դա ամենև ինչի նշանակում, որ դրանք վերադառնալու են։ Այսինքն, որևէ դրական ակնկալիք հայկական կողմը չի կարող ունենալ այս հանդիպումից։ Հայկական կողմը, կարծում եմ, նկատի է առել հետևյալ կետերը. առաջին, Թուրքիայի բանագնացի կենսագրականը, հատկապես հայկական գործոնի ուղղությամբ իր ձեռնարկած գործողություններն աշխարհագրական տարբեր միջավայրերում։ Երկրորդ, հայ-թուրքական երկխոսության նախկին արարներին Անկարայի պաշտոնական մոտեցումների հոլովույթը եւ ձախողեցման մարտավարությունները։ Երրորդ, աշխարհակաղակական ներկահամապատկերը եւ գերտերությունների առնչվածության տարողությունները։ Չորրորդ, Անկարա-Բաքու համաձայնեցվածությունն ու հայ-թուրքական երկխոսությունն ու Արցախյան հակամարտության հանգուցալուծման գործընթացը փոխկապակցելու ռազմավարությունը։